Հարթադատյան նախարարությունը դատական օրենսգրքով սահմանված կարգով հարուցում է վարույթներ եւ եթե վարույթ հարուցումից հետո գտնում է որ կան իրավական հիմքեր միջնորդությամբ գնալ բարձրագույն դատական խորհուրդ, իր լիազորությունների շրջանակում գնում է այնտեղ, պաշտպանում է իր տեսակետը եւ լինում են հաղթանակներ, այսպես կոչված լինում են նաեւ պարտություններ եւ որովս պետք է ընկալենք, որ եթե դատավորը ենթարկվում է պատասխանատվության, դա նշանակում է, որ դատավորը դժգոհ է լինելու իր դեմ կայացված որոշումը։ Բայց սա կամայական չէ, այսինքն մարդը կարծիքի արտահայտում, կարծիքի արտահայտելու համար ենթարկվում է պատասխանատվության։ Կոնկրետ այդ դեպքը կարծիքի արտահայտման շրջանակներից դուրս է, քանի որ դատական օրենսգիրքը սևով սպիտակի վրա սահմանում է, որ դատավորը իրավունք չունի միջև որոշում կայացնելը, կարծիք հայտնել, դիրքորոշում հայտնել իր կողքի դատարանի որոշման հետ կապված, իսկ այս դեպքում դատական օրենսգրքի կոնկրետ հոդվածներ են խախտվել։ Իշխանությունը ասում էր, կներեք, մենք պետք է արդարադատության հասնենք և երկրում պետք է արդարադատություն հաստատվի, այս պատկերացումը մենք ընդհանրապես գլոբալ վեթինգ մեր սահմանադրությունը թույլ չի տալ իրականացնել։ Գլոբալ վեթինգը դա մի երևույթ է, որտեղ հապանական փորձ կա, որտեղ մեկ օրում բոլոր դատավորները, այսպես ասած, աշխատանքից դուրս են գալիս եւ նոր ընթացակարգերով ընդունվում են արդեն դատական իշխանության կազմ։ Այս դեպքում սա գործող օրենսդրորեն սահմանված կարգով արտադրության նախարարությունը իրականացնում է իր լիազորությունները, որոնք են լիազորությունները, ստանում ենք դիմում կամ ինքնուրույն հայտնաբերման հիման վրա, տեսնում ենք հաղթում, վարույթ ենք հարուցում, այնուհետև դատավորին հնարավորություն ենք ընձեռում այդ վարույթի հարուցման շրջանակներում իր տեսակետը հայտնել, լսում ենք իր տեսակետը, եթե տեսնում ենք խախտումը այնքան էական է, որ մենք կարող ենք պատրաստել միջնորդություն, միջնորդությամբ գնում ենք բարձրագույն դատական խորհուրդ, եւ եթե այլ գործերով շատ իրավական դետալներ կան, որ միգուցե լրագրողական համայնքը կարող է լավ չհասկանալ այդ դետալները, այս գործում շատ հստակ է, դատական օրենսգրքում գրած է, որ դատավորը չի կարող կոլեգայի կայացրած վճիռը մեկնաբանել, հնադատել այլ դատավորին եւ նման բազմաթիվ դրույթներ կան, այստեղ խախտում է տեսել նախարարությունը, այնուհետեւ բարձրագույն դատական խորհուրդ։ Պարոն Մինասյան, փոխադրիչներին նշում են, որ երբ արտադրության նախարարությունը միջնորդություն է ներկայացնում ԲԴԽ որևէ դատավորի կարգապահական վարույթ հարուցելու համար, դա նշանակում է կառավարությունը անմիջապես միջամտություն է ունենում այդ դատավորին պարժելու գործում։ Ասում են, որ այդ ամբողջ գործընթացը պետք է իրականացվի բացառապես ԲԴԽ-ի դիտույթում, այսինքն արտադրության նախարարությունից պետք է վերցնեն այդ լիազորությունը, դուք ինչպես եք դիտարկում դա։ Մենք այսօր պատրաստել ենք նախագիծ, որը որ արդեն հավանության է արժանացել մեծ մասամբ Վենետիկի հանձնաժողովի կողմից, որով որ ձեր բարձրացած մտահոգությունը որոշի առումով փառատում է, դա միջազգային մեր գործընկերները խորհուրդ են տալի, որպեսզի ստեղծել մի մարմին, որը որ դատավորը կարողանա բողոքարկել իր դեմ կայացած ակտերը, այս առումով հիմա այն նախագիծը, այն դրաֆտը, որ կա, փոքր պալատ, մեծ պալատ, մարդու իրավունքների եվրոպական դատարանի կոնցեպտում նախատեսում է, որ եթե Ստորին Ադյանը, այս դեպքում բարձրագույն դատական խորհուրդը, Ստորին Ադյանը կայացնում է որոշում, որից որ դժգոհ է դատավորը, հնարավորություն ենք ստեղծում բողոքարկման։ Սա այն մեխանիզմն է, որ ինչ որ իմաստով ձեր բարձրացած մտահոգությունը հարատում է, բայց այնուամենայնիվ ստեղ որոշող արտադրության նախարարությունը չի։ Մեր հարգարժան փաստաբանները կամ փորձագետները փորձում են ինչ-որ իմաստով մանիպուլացնել եւ հանրությանը եւ լրագրողներին ներկայացնել, որ որոշումը կայացվում է, որովհետեւ արտադրության նախարարությունն է այդ հավարտությունը, այսինքն որոշումը կայացնում է դատարանը եւ դատարանում կա երկու կողմ, այսպես կոչված մեղադրող կողմ, որը արտադրության նախարարությունն է, եւ պաշտպանող կողմ, որը որոշ առումով
դատավորներն են, նաև ունեցել ենք գործ, որ դատարեցվել է դատավորի լիազորություններ, որը հենց մարդու իրավունքները եվրոպական դատարանն է արձանագրել խախտում, եւ մենք այդ արձանագրած խախտումը վերցնում ենք, կարդում ենք, տեսնում ենք, որ կոնկրետ դատավոր է մատնանշած, ու այդ գործով են գնացել բարձրագույն դատական խորհուրդ եւ հաղթել։